Իրար անծանոթ, իրար հարազատ։ Գուցե դու նրան չես ճանաչի, գուցե դու նրան չես իմանա, բայց գնդի վրա այս կապտականաչ ինչ-որ մի կետում, ինչ-որ երկնի տակ, կլինի մեկը, և դու անպայման կզգաս դա հստակ, որի ձեռքերը կսառչեն այնպես, ինչպես ձեռքերդ, որի աչքերը չեն հոգնի երբեք քեզ որոնելուց, որի տագնապը կտասնապատկվի տագնապներով քո, որի ծիծաղից սիրտդ կճչա։ Գուցե դու նրան չես տեսնի բնավ, գուցե դու նրան կսպասես անվերջ, բայց երկրի վրա այս կապտականաչ ինչ-որ մի կետում, ինչ-որ ամպի տակ, մեկը կլինի, որ երազներիդ գերագույն ժամին աննկատ մատով հեռվից կանջատի զարթուցիչը քո, և կոպերը իր չեն փակվի երբեք, մինչև չարթնանաս։ Գուցե անունն իր դու չես իմանա, գուցե անունդ չի իմանա նա, բայց եզերքներում այս կապտականաչ քեզ կընկերանա, առանց հանդիպման կճանաչի քեզ, առանց բաժանման քեզ կկարոտի, և դուք ինչ-որ տեղ, ինչ-որ ժամանակ նույն ճանապարհով կքայլեք երկար, նույն ծիածանը ձեզ կկամարի, առանց մեկմեկու կլինեք տկար, նույն հոգնությունը ձեզ կարհամարհի։ Եվ չեք վախենա դուք մահից բնավ, և չեք դժգոհի չսպասված բախտից, կսրբեք ձեր զույգ աչքերը խոնավ, կապրեք միասին իրարից անջատ, իրարից հեռու, իրարու ծարավ, իրար անծանոթ, իրար հարազատ։